Զենք զինամթերքը սպառազինությունն ու զինտեխնիկան մշտական խնամքի ու հակատարության կարիք ունեն։ Պատրաստության պլանի համաձայն զորամասերում ընդանում են սեզոնային սպասարկման աշխատանքները, որին մասնակցում է ամբողջ անձնակազմը։ Հակատանկային հրետանային զորամաս մեր այցելության ժամանակ յուրաքանչյուր զինծառայող զբաղված էր տեխնիկայի ու սպառազինության սպասարկմամբ, ուստի անցում կատարելով ամառային շրջանի փոխարինվում է տեխնիկայի ոչ միայն անսարկմասերը, որոնք ի հայտ են եկել շահագործման ընթացքում, այլ հարմարեցվում են հատուկ ամառային ռեժիմում անխափան աշխատելու համար։ Որպեսզի սպառազինությունը մշտապես լինի մարդունակ վիճակում ցանկացած խնդիր կատարելու համար։ ԱՎԱԳ ռադիոհեռախոսավարուհի Ֆլորա Սարգսյանը ևս կարգավորում և մաքրում է իրեն վստահված միջոցները։ Նա պատասխանատու է կապի անթերի ապահովման համար։ Միանշանակ բավարարում է, կապը հստակ է, հետևում ենք կապին, որպեսզի խափանումներ չլինի, տատանումներ չլինեն կապի հետ կապված, գտնվում ենք շատ լավ վիճակում, պատրաստ ենք, մենք մարտական ենք։ Ջոկի հրամանատար Մարտուն Կարապետյանը կատարում է օպտիկական սարքավորումների սպասարկում։ Տեխնիկան գտնվում է նոր վիճակում, դա շատ արդիական է, ամբողջովին կարող է կատարել մարտական առաջադրանք, հիմա կատարում ենք սպասարկում, ավելի կատարելագործելու, ավելի մարտունակ վիճակում բերելու համար։ Մարտի դաշտում ամեն մի տեխնիկայի կորուստ, դա կլինի մարտական խնդրի ոչ լիարժեք կատարմանը։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։